Մոսկվայում կայացել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպան ընթացքում Լավրովն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի հարցին, ընդգծելով, որ Ղարաբաղյան կարգավորման հարցում կա հարցերի մի ամբողջ շրջանակ, որոնք ուղիղ քննարկում են Ռուսաստանի, Ադրբեջանի նախագահները, Հայաստանի վարչապետը։ Արարատ Միրզոյանը ընդգծել է, որ տարածաշրջանում լարված իրավիճակի պահպանումը պայմանավորված է Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությամբ։ Տարածաշրջանում խաղաղությունն ու կայունությունը մեր ռազմավարությունն են, և մենք պատրաստ ենք ակտիվ երկխոսություն այդ ուղղությամբ, սակայն պահպանվում է այստեղ բավականին լարված իրավիճակը, և դա մեծապես պայմանավորված է Ադրբեջանի քաղաքականությամբ, ասել է Միրզոյանը։ Արտգործնախարարն արձանագրել է, որ Բաքուն չի կատարում նոյեմբերին Եռակոմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները։ Ավելին, խախտելով միջազգային իրավունքը, Ադրբեջանը հրապարակային սադրիչ քայլերի է գնում, որոնք ուղիղ ոտնձգություն են Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, ինչին մենք բախվել ենք այս տարվա մայիսի 12-ից, նշել է Միրզոյանը, հավելելով, որ այս բոլոր գործողություններն ուղեկցվում են ագրեսիվ հայտարարություններով Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Միրզոյանը նաև հավելել է, որ պաշտոնական Բաքուն, մշտապես գեներացնելով նոր կեղծ զորակարգեր, հրաժարվում է իր պարտավորությունների կատարումից, մասնավորապես չի վերադարձնում բոլոր ռազմագերիներին և բռնի պահվող անձանց։ Արդեն Լավրովի հետ ճեպազրույցի ժամանակ արտգործնախարար Միրզոյանը ընդգծել է, Ադրբեջանի ղեկավարության մակարդակով բռնի հայտարարությունները չեն նպաստում տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատմանը։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը շարունակում է բաց մնալ, ասել է Միրզոյանը ընդգծելով, Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է լինի առաջնահերթ։ Սերգեյ Լավրովն էլ հայտնել է, որ կաջակցեն սահմանազատման գործընթացին Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Հայ-ադրբեջանական սահմանագոտում ստեղծված իրավիճակը պետք է լուծվի բացառապես դիվանագիտական ճանապարհով։ Լրագրողները Լավրովին մի քանի հարցեր են ուղել։ В заявлении 9 ноября речь шла об освобождении военнопленных, которые находились в плену на тот момент. Сейчас азербайджанцы удерживают значительную часть группы армянских военнослужащих, которые оказались там в конце ноября, после того, как заявление вступило в силу и как была достигнута договоренность в этом заявлении о прекращении любых враждебных действий. Тем не менее, президент России в своих контактах с руководством Азербайджана, с президентом Алиевым. И на других уровнях мы этот сигнал посылаем азербайджанским коллегам, призываем их освободить всех без каких-либо условий. Потому что это было бы знаковой мерой того самого доверия, которого сейчас не хватает. И, конечно, это было бы важным гуманитарным шагом. Поэтому мы будем продолжать выступать с этих позиций. Но, конечно, окончательное решение зависит все-таки не от нас. На данном этапе никаких переговоров, никакие переговоры по мирному договору не ведутся. Когда, если такие когда-либо начнутся, то обязательно часть таких переговоров должен быть вопрос статуса Нагорного Карабаха на основе уже зафиксированных принципов, зафиксированных сопредседателем Минской группы ОБСЕ. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօրվանից մինչև սեպտեմբերի 3-ը կգտնվի կարճատև արձակուրտում, որը կանցկացնի Հայաստանում։ Այս մասին հայտնում են Փաշինյանի աշխատակազմից։ Արձակուրտում գտնվելու ընթացքում նրան կփոխարինի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Հադրութի շրջանի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերը հանձնելու 62 շիրակցիների գերինկնելու գործով մեղադրյալ փոխգնդապետ Տարսեն Ղազարյանը չի կալանավորվի։ Նրան կալանավորելու հարցը երկրորդ անգամ է քննվում առաջին Աթյանի ընդհանուր իրավացության դատարանում։ Առաջին անգամ նրան կալանավորելու միջնորդությունը մերժվել էր, որը հետագայում բողոքարկվել էր վերաքննիչ դատարանում։ Վերաքննիչն էլ բեկանել էր որոշումն ու գործն ուղարկել նոր քննության։ Եվրոպական դատարանը այսօր Ալեքսանդր Արզումանյանի վերաբերյալ մարտի 1-ի գործով վճռել է ճանաչել կոնվենցիայի 11-րդ հոդվածի խախտում և տալ համապատասխան փոխհատուցում։ Այսպիսով Հայաստանի պետական բյուջեից Ալեքսանդր Արզումանյանին կտրամադրվի 9000 եվրո որպես բարոյական վնասի փոխհատուցում և ևս 2600 եվրո նրա արած ծախսերի դիմաց։ Նշենք, որ Ալեքսանդր Արզումանյանն այսօր Շվեդիայի թագավորությունում և Իսլանդիայի հանրապետությունում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանն է։
Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազենյանը չի ընտրվել ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Հանձնաժողովի անդամ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները դեմ են քվեարկել Ղազենյանի թեկնածությանը։ Նախագահ Անդրանիկ Քոչարյանն ասել է, որ այժմ կանոնակարգորենքը հնարավորություն է տալիս ընդդիմադիր խմբակցություններին հնգորյա ժամկետում նոր թեկնածու ներկայացնել։ Այդ ընթացքում Ղազենյանին տարբեր հարցեր են ուղղել իշխանական պատգամավորները և յուրօրինակ հարցաքննություն իրականացրել։ Երբ գլխավոր շտաբը նրա պետի հետ միասին բաստացի դուրս եկավ իր սահմանադրական լիազորություններից, առնվեց Հայաստանի ներքաղաքական կյանքին, պահանջեց կառավարության հրաժարականը, դուք և ձեր թիմը ողջ ունեցիք դա, ձեր որոշ թիմակիցներ անգամ կոչարեցին, որպեսզի գլխավոր շտաբը տանկեր հեծնի ու գա Երևանի կենտրոն, դուք ինչպես եք գնահատում ձեր այդ ապապետական վարքագիծը, արդյոք ձեր թիմակիցները ինչ-որ քեմալիզմի զեղումների մեջ էին ընկել, իրենք իրենց դիտարկում էին Աթաթուրքի հիմնասյուներով կառուցված Թուրքիայում, ու արդյոք դուք գտնում եք, որ տանկերը այնուամենայնիվ պիտի մտնեին Երևանի կենտրոն և ճզմեին Հայաստանի քաղաքացուն ու նրա ձայնը։ Սա մեկ հարց։ Հայաստանի զինված ուժերը անմիջականորեն պատասխանատու են Հայաստանի արտաքին անվտանգության, սահմանների պաշտպանության և տարածքային ամբողջականության համար։ Եվ նրանց ղեկավարման և նրանց ուղղակի պատասխանատուին գտնվում զինվորների կյանքը և առողջությունը, գլխավոր շտաբի մասին է գնում խոսքը։ Եթե քաղաքական իշխանության գործողությունները վտանգում են զինվորի կյանքը, եթե քաղաքական իշխանությունը ադեկվատ չի արձագանքում իրավիճակին և դնում հարվածի տակ զինվորների կյանքն ու առողջությունը, երբ որ չի գիտակցում լրջությունը և քայլերի հետևողականությունը, իրեն հորդորում են, ասում են, խնդրում ենք պատերազմը կանգնացեք, ձեր քառեք միջոցներ պատերազմը հետաձգելու, լինում առաջարկություն պատերազմը կանգնացնելու, մերժվում առաջարկություն 2-3 անգամ, այդ պարագայում տեղի ունենում պատերազմ, որից հետո դնում են հազարավոր զոհեր, այդ պարագայում գլխավոր շտաբը թերևս իր հիմնական սահմանադրական պարտականությունները կատարելու նպատակով և նաև կարող է հարկ եղած դեպքում նաև պահանջել քաղաքական իշխանության հրաժարականը, որպիսի ապահովի իր սահմանադրական և օրենսդրական գործառույթների լիակատար իրականացումը, որովհետև քաղաքական մեծ աշխարհակաղական սխալների արդյունքում ի վերջո ստիպված է լինում կրակել և զոհվել մեր զինվորը, հրամանատարը։ Ես ճիշտ հասկացա, որ դուք շարունակում եք դասավանդել իրավաբանական ֆակուլտետում, որտեղ ձեզ լսելուց զինված ուժերի քաղաքական պրոցեսին միջամտելու իրավական ձեր տեսակետը մի քիչ անհանգստ ստացա։ Ես շարունակում եմ դասավանդել, և ես նորից եմ ասում, եթե զինված ուժերի արջև դրված այաղի խնդիր ապահովել երկրի անվտանգություն, տարածքային ամբողջականություն և սահմանների անխախտելիություն և քաղաքական իշխանությունների խնդիր է առաջացնում այդ խնդրի, իր կարևոր խնդրի և հազարավոր մեր զինվորների կյանքի և առողջության համար, գլխավոր շտաբը նաև կարող է նաև կոչանել։ Պարոն Ղազենյան, նախ գլխավոր շտաբը չի կարող գնահատական տալ քաղաքական իշխանության որոշումներին, գլխավոր շտաբը պարտավոր է ենթարկվել պաշտպանության նախարարությանը, ես նորից եմ ասում, են քեմալիզմը, որ դուք ուզում եք փորձել բերել, ներդնել Հայաստանում, Հայաստանում տեղ չունի, Հայաստանում զինված ուժեր եղել են, կան ու մնալու են ապաքաղաքական։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը այսօր չի կայացել հոսանքազերկման պատճառով։ Դատավոր Աննա Դանիբեկյանի որոշմամբ նիստը հետաձգվել է, այն կկայանա սեպտեմբերի 7-ին։ Այսօր զինված ավազակային հարձակում է տեղի ունեցել Երևանում, անհայտ անձը գազային ատրճանակով մտել է Աշակունյաս պողոտայում, Երևան մոլ առևտրի կենտրոնում գործող բանկերից մեկի մասնաճյուղ և ատրճանակի սպառնալիքի տակ հափշտակել մի կապոց գումար, տեղում անվտանգության աշխատակիցները, քաղաքացիներն ու ոստիկանները վնասազերծել են այդ քաղաքացուն, որին տեղափոխել են ոստիկանության Շենգավիթի բաժին։ Փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ըստ նախնական տեղեկությունների հափշտակված գումարն անցնում է 100 միլիոն դրամից, սակայն վերջնական գումարի չափը պարզվում է։ Ռուսաստանը, Ադրբեջանը, Իրանը և Ղազախստանը առաջիկա օրերին համատեղ զորավարժություններ կանցկացնեն Կասպից ծովում։ Ռուսաստանի ռազմական գերատեսչության փոխանցմամբ ռուսական կողմից զորավարժություններին մասնակցելու են Մախաչկալա և Աստրախան փոքր հրթիռային ռազմանավերը։
Սեպտեմբերի 9-ին Մոսկվայում կայանալիք բանակցությունների ընթացքում Ռուսաստանի և Բելարուսի նախագահները Վլադիմիր Պուտին ու Ալեքսանդր Լուկաշենկոն կստորագրեն երկու երկրների ինտեգրացիային վերաբերող ճանապարհային քարտեզների փաթեթը։ Այս մասին հայտարարել է Մոսկվայում Բելարուսի դեսպան Վլադիմիր Սեմաշկոն։ Դիվանագետի խոսքով, սակայն այս պահին առկա է ընդամենը մեկ չհամաձայնեցված փաստաթուղթ, որի շուրջ քննարկումները պետք է ավարտվեն նախագահների հանդիպումից 2 օր առաջ, սեպտեմբերի 7-ին։ Հայաստանում կորոնաթվերը հուսադրող չեն, մեկ օրում վարակի 524 նոր դեպք է գրանցվել։ Հիվանդությունից մահվան դեպքերը ևս շատացել են, մեկ օրում 14 մահվան դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 9110 մարդ։